Ուղղակի այնտեղից ելույթ ունեմ, որ եկեղեցին փակ է։ Ի՞նչ է նշանակում եկեղեցին փակ է։ Քննչական գործողություններ են իրականացնում, քննչական կոմիտեից են այստեղ։ Եկեղեցու մեջ։ Խուզարկում են։ Թող խուզարկեն։ Ես իմ գործը ունեմ եկեղեցում, խուզարկողներն էլ ընդհանրապես։ Ի՞նչ է կատարվում։ Ի՞նչ է սարքել այս երկիրը։ Գիտեք, որ ձերբակալվել են հոգևորականները եւ թեմի առաջնորդը։ Չեմ անում, լավ։ Գիտեմ, նոր եմ իմացել։ Ինչպես եք գնահատում այս մեկը։ Ինչ գնահատեմ։ Դա գնահատելու բան է։ Ես գնահատում եմ, որ այս ժողովրդին սատկացնեն էլ քիչ է։ Սա տերորիզմ է։ Սա տերորիզմ է։ Թուրքը, արաբը, արտաքին թշնամին, բոլորը միասին վերցրած չեն կարողացել սա անեն։ Բոլոր արտաքին թշնամիները միասին վերցրած այս այլանդակությունը չեն կարողացել անել։ Ինչ է նշանակում թեմի եկեղեցիների դռները փակել։ Ինչ է նշանակում այս անպատկառությունը։ Այս աստիճան ընկած է այս ժողովուրդը, արդեն մտածում են, որ գլուխներիս վրայով ման են գալու։ Ընկած է, գոյություն չունի այս ժողովուրդը։ Նկարելով չի, վերջացրեք այս նկարահանումները։ Վերջացրեք այս հիմարությունը, նկարելով ոչ մի բան։